Ապրում ես երկար տարիներ այս մոլորակի վրա եւ չես նկատում, որ կյանքն էլ ունի այսպես ասած իր հանգրվանները, իր ուղիները եւ այդ ուղիների վրա բազմաթիվ ու բազմապիսի կայաններ։ Ու մի օր էլ մտածում ես մաքրել սենյակներդ ու գզրոցներդ, դուրս նետել ինչ որ հանացած է այլևս եւ անկարևոր, ինչ որ ծածկվել է ժամանակի անագորույն փոշիով, իմաստից զուրկ է դարձել, բայց ինչպես նետել կյանքիդ կտորը։